Արցախի Հանրապետության հռչակման 30-րդ տարեդարձի արդիվ խորհրդարանը հատուկ նիստ է գումարել։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը կարևորել է հայության ներուժի համախմբումը հանուն Արցախի։ 30-ամյա անկախ պետականության դասերի եզրահանգումը մեկն է։ Նոր ուղղությունների պրիզմայի տակ Արցախ Հայաստան սփյուռք միասնականության ունեցած մարդկային ու նյութական ռեսուրսների մեկտեղում։ Արցախի արտգործնախարարը համոզված է, հայությունը պետք է ջանքերը կենտրոնացնի Արցախում, սա ոչ միայն Արցախահայության, այլև տարածաշրջանում հայկական պետականության գոյության հարցն է որոշելու։ Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը եղել է եւ կմնա մեր օրակարգում որպես կարևոր ուղղություն։ Այստեղ բնական է պետք է ջանքերը միավորենք։ Հատուկ նիստին մասնակցող հայաստանցի խորհրդարանականները պատրաստակամ են հանուն Արցախի համատեղել ջանքերը։ Սեպտեմբերի 2-ը Արցախի ժողովրդի, արցախցու, հայի կամքի 30-ամյակն է, հաստատակամության 30-ամյակն է։ Ամեն ինչով աջակցելու և օժանդակելու ենք ձեզ, ամեն կերպ սատարելու ենք հարցերի հարցի լուծմանը, Արցախի ինքնորոշման և անկախ կարգավիճակի միջազգային ճանաչմանը։ Մենք ունենք շատ կարճ ժամանակահատված, ճիշտ գնահատելու ստեղծված իրավիճակը և ամրապնդելով մեր անվտանգային համակարգը պարտադրել հակառակորդին թշնամուն խաղաղություն։ Հատուկ նիստի ինչի մասնակցել Արցախի խորհրդարանի ընդդիմադիր խմբակցություններից արդարությունը։ Դժգոհ են, որ հոբելյանական միջոցառումներին չի մասնակցում Հայաստանի բարձրագույն իշխանությունը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։